Վոլոդիա Հակոբյան։ Պարոն Վարդևանյան, դուք հարցին, թե ինչու օրինակ 2022 թվականին մանդատը վայր դրեցիք եւ վերադարձաք փաստաբանություն, ասացիք, որ 2022-ին դիմադրության շարժումը եղավ, դուք ձեր գրեթե ողջ ներուժը ներդրեցիք, սակայն չհաջողեցիք։ Բառացի ցիտում եմ, ասում եք 2022-ին չեմ հաջողել, ակնհայտորեն չեմ հաջողել։ Պարոն Վարդևանյան, ուզում եմ ձեզ հիշեցնել, որ դուք 2026-ին էլ չեք հաջողել։ Ձեր նշաձողը այն էր, որ հաջորդ վարչապետը Սամվել Կարապետյանն է, բայց ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ հաջորդ վարչապետը պարոն Վարդևանյան կրկին Նիկոլ Փաշինյանն է, դուք կրկին չեք հաջողել։ Դուք հետ հաշվարկ եք սկսել, ասում եք մնաց այսքան օր, վերջին օրն ասում եք մնաց 1 օր։ Այդ 1 օրից մի քանի ամիս արդեն անցել է եւ հաջորդ վարչապետը Նիկոլ Փաշինյանն է։ Հիմա պարոն Վարդևանյան, դուք ակնհայտորեն չեք հաջողել։ Հիմա ուզում եմ հասկանալ, այն ժամանակ չհաջողեցիք, մանդատը դրեցիք, հիմա նույն կերպ չեք հաջողել, ինչու եք ուզում դառնալ ԱԺ փոխխոսնակ։ Այդ ինչ փոխվեց, պարոն Վարդևանյան, որ մի դեպքում չհաջողելու դեպքում մանդատ եք դնում, մյուս չհաջողելու դեպքում, նույն կերպ չհաջողելու դեպքում փոսովորական падգամավորից ուզում եք դառնալ ԱԺ փոխխոսնակ։ Հարցադրման վերջին հատվածից սկսեմ, եթե հարցնում եք սուբյեկտիվ իմ մոտեցումը, արդյոք ես նման ընդգծված ցանկություն ունեմ։ Նման ցանկություն չունեմ, պարոն Հակոբյան։ Խմբակցությունը որոշել է առաջադրել ինձ, պատասխանատվությունը ստանձնում եմ, ցանկություններով չեմ առաջնորդվում։ Փողոցային ինտենսիվ շարժումը, հանրահավաքները, նույնացնել ազգային ժողովի ձևավորման փուլի հետ նույնական չեն։ Ելակետերը այդքան էլ պատշաճ չեք վերցնում։ Իսկ եթե հղումը տալիս եք չհաջողելուն, դե առնվազն 2 անգամ նշեցիք, որ չեմ հաջողել։ Ես ինքս եմ նշել, դուք հղումը տվեցիք իմ խոսքին։ Եթե չեմ սխալվում, ձեր քաղաքական ուժի առաջնորդի 2018 թվականի կարգախոսերից մեկը մի քանի անգամ պարտվելու մասին էր։ Նենց որ եկեք այդ չհաջողելու վրա շատ չսևեռվենք, մի քանի անգամ չենք հաջողել, վստահաբար հաջողելու ենք, վստահաբար, շարունակությունը չասեմ նշված խոսքերի։ Արձագանք, պարոն Սարգսյան, ներողություն, պարոն Սարգսյան։ Այդ արդեն դուք որ հարց տաք իրար հետ արձագանք։ Պարոն Վարդևանյան, ասում եք ձեր ցանկությունը չի, խմբակցությունը որոշել է, դուք էլ որպես կուսակցական համաձայնություն տվել եք եւ առաջադրել եք։ Ուրեմն կարող ենք ենթադրել, որ նախորդ դեպքով էլ ձեր որոշումը չի եղել ու խմբակցությունն է որոշել։ Եթե ոչ, այսինքն Հայաստան խմբակցությունն նախորդ, եթե ոչ, ապա այդ ոնց է, որ այն ժամանակ ձեր կամքով որոշումներ եք կայացնում, հիմա դες խմբակցության կամքով եք որոշումներ կայացնում։ Պարոն Հակոբյան, վստահ եմ ժամանակի ընթացքում հիմա դուք առնվազն խմբակցության քարտուղարի պաշտոնն եք զբաղեցնում եւ տարբերությունը պատասխանատվության աստիճանի կգիտակցեք։ Ընդհանրապես պատասխանատվությունը դա իրավունքների զիջում է։ Հետաքրքիր դիալեկտիկա է։ Երբ դու լրացուցիչ պատասխանատվություն ես ստանձնում, դրանով քո հայեցողական ցանկության չափաբաժինը նվազեցնում ես։ Այն պատասխանատվությունը, որը ստանձնել եմ 2026 թվականին, նույնական չէ այն պատասխանատվության հետ, որը ստանձնել էի 21 թվականին։ Այլ կերպ ազատությանս աստիճանը պատասխանատվության հետ համադրման հետ տարբեր էր։ 2022 թվականին նպատակահարմար համարել եմ նման որոշում կայացրել եմ ինքս։ Այս անգամ ի սկզբանե մեր հայրենակիցներն էլ թող իմանան, այս ճանապարհը անցնելու ենք սկզբից մինչև վերջ։ Պատվով, արժանապատվորեն, հաղթանակով։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար